Հայաստանի Հանրապետության մարզերում երիտասարդների ինքնազարգացման, սոցիալական ձեռներեցության, մշակութային, ժամանցային միջավայրերի ապահովման, նորարարական կենտրոնների ձևավորման միջոցառումները հաստատելու մասին հարցը։ Զեկուցող կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Վահրամ Դումանյան, խնդրեմ, պարոն Դումանյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ներկայացնում եմ այս նախագծերի փաթեթ, երեք մասից բաղկացած, գույքային, ֆինանսական, գույքային մասից բաղկացած, ֆինանսական մասից և իհարկե բովանդակային մասից։ Ես ուրեմն նախագծով ենթադրվում է Հայաստանի Հանրապետության մարզերում երիտասարդների ինքնազարգացման, սոցիալական ձեռներեցության, մշակութային, ժամանցային միջավայրերի ապահովմանը միտված ծրագրի իրականացում։ Նախորդ տարի 6 կենտրոններ մասնակցել են դրամաշնորհային մրցույթի, Ես շահել են դրամաշնորհել նշված ուղղությամբ գործունեություն իրականացնելու համար, հայտնի պատճառներով այդ ծրագրերը չեն իրագործվել COVID-ի և այնուհետև պատերազմի պատճառով։ Բովանդակությունը հետևյալն է ծրագրերի, ուրեմն 6 կենտրոններ դիմել են, որոնցից մեկը լոֆտն է, հիմա առաջարկվում է հետևյալը, Վանաձորում, ուրեմն Լոռու մարզային գրադարանի մասնաշենքերից մեկը տրամադրվում է լոֆտ կենտրոնին, իսկ մնացած 5 կենտրոնները մարզային, Իրենք պետք է իրականացնեն ծրագրեր, դրամաշնորհային ծրագրեր, որը իրենք շահել են նախորդ տարի։ Ընդհանուր գումարը բոլորը միասին մոտ 110 միլիոն դրամ է կազմում, ու այսքանը խնդրում եմ հաստատել, կրկնում եմ ուրեմն գույքային մասով Վանաձորում գրադարանի մասնաշենք է տրամադրվում լովթին, որը պետք է ծրագիրը իրականացնի, իսկ մնացած 5 կենտրոնների դրամաշնորհները ֆինանսավորվում է, որպեսզի նրանք իրականացնեն իրենց ծրագրերը նշված ուղություններով մշակութային ժամանցային միջավայրերի ապահովման, սոցիալական ձեռներեցության, ինքնազարգացման, այնման միջավայրեր ձևավորելու համար։ Խնդրում եմ հաստատել։ Շնորհակալ եմ, պարոն Դումանյան, հարգելի գործընկերներ, ես ուզում եմ ներկայացնել այս որոշման նախապատմությունը։ Մեր X պահի մենք արձանագրեցինք ակնհայտը, որ Հանրապետության մարզերում և մարզերի մեծամասնությունում չկան այնպիսի կենտրոններ, որտեղ, օրինակ, երիտասարդությունը ամենապարզ բանը ասենք, հավաքվելու քննարկումներ իրականացնելու հնարավորություն ունենա, որովհետև նման հնարավորությունները, եթե մի քիչ կոպիտ ձևակերպեմ, հիմնականում կառուցվում են ուտելիքի շուրջ, և մենք տեսանք այդ բացը, որ մարզերում, հատկապես մարզերում, պետք է ստեղծել կենտրոններ, որտեղ առանցքում լինի բովանդակություն։ Եվ մենք տեսնում ենք, որ ոչ առանց կառավարության միջամտության, օրինակ Երևանում և նաև Գյումրիում այդպիսի կենտրոններ ձևավորվել են ժամանակի ընթացքում, դա երկար հետևել, և մենք որոշեցինք, որ խթանենք այդպիսի կենտրոնների ձևավորումը նաև մարզերում։
Ընդ որում պետք է արձանագրել, որ այսպես ասած երիտասարդական կենտրոնների ավանդական մոդելը, որի մասին մենք պատկերացում ունենք, այս նպատակին չի ծառայում, եւ մենք նաեւ ես ինքս էլ տարբեր մարզեր այցելելով, շրջագայելով տեսա, որ կան որոշ մարզային քաղաքներում անհատներ, որոնք իրենք նախաձեռնել են նման միջավայրերի ձևավորումը եւ շատ հաջող փորձ ունենք եւ արդյունքում մենք որոշեցինք դրամաշնորային ծրագիր իրականացնել, այսինքն առաջարկ անել, որ ովքեր ունեն նման նախաձեռնություն, նման մտահղացում, ներկայացնեն ձևավորված մրցութային հանձնաժողով եւ մարդիկ ներկայացրեցին իրենց առաջարկները, որի արդյունքում ունենք շահողներ, որոնց մենք ուղղակի աջակցում ենք, որպեսզի այդ կենտրոնները ստեղծեն։ Այս կենտրոնները իրենցից ներկայացնելու են երիտասարդների միջավայր ըստ էության, որը այսպես ասած, օրինակ Երևանում հենց նույն լոֆտը այդպիսի կենտրոնն է, որ դժվար է ժամանակակից տերմինաբանությամբ ձևակերպել, թե ինքը ինչ է, ինքը սրճարան է, ինքը ակումբ է, գրադարան է, այսինքն միտեղ ապրող միջավայր, որտեղ այնուամենայնիվ կարևորը բովանդակությունն է, շփումն է, քննարկումներն է եւ այսպես շարունակ։ Եվ մենք նախորդ տարի այս ծրագիրը իրականացրել ենք, մրցույթը հայտարարել ենք, շահողները կային, ուղղակի պատերազմի վերումով արդեն բուն ֆինանսական հատկացումները հետաձգվեցին եւ մենք հիմա որոշեցինք վերադառնալ այս ծրագրին։ Հիմա ըստ այդմ գումարները կհատկացվեն եւ նախագծերը կիրականացվեն, բայց միակ հարցը, որ ինձ մոտ ծակեց, ինչի ենք 6 միավորի մասին խոսում, ի սկզբանե ավելի շատ չենք մենք նախատեսում, այսինքն մրցույթներում 6 այսալ տարի 6 շահող է եղել պարոն վարչապետ, մենք իրականացնում ենք այժմ այն, ինչ չի իրականացվել նախորդ տարի։ Շատ լավ, շատ լավ, շատ հույս ունեմ, որ ծրագիրը հաջող լավ արդյունքներ կունենա, եւ եթե այդպես, պետք է իրականացման ընթացքի հետևել անպայման, որպեսզի բովանդակությունը, որը դրվել է հիմքում, այդ բովանդակությունը ճշգրիտ իրականացվի, եւ ես հույս ունեմ, որ սրա արդյունքում, այսպես ասած, երիտասարդական միջավայրը մարզերում կփոխվի, եւ մենք այս ծրագիրը կփորձենք շարունակել նաեւ հնարավորինս լայն տարածում տալու համար, որովհետև սա առաջին հերթին զարգացման ծրագիր է, զարգացման ծրագիր, որը որտեղ ձևավորում է միջավայր, որտեղ մարդիկ կարող են մի ամբողջ օր անցկացնել, ժամանակ անցկացնել, ցուցահանդեսներ, համերգներ, քննարկումներ, ընթերցումներ, այդ թվում սուրճ, այդ թվում թե եւ այլն, եւ այսպես շարունակ, որը շատ կարեւոր կոմպոնենտներ են։ Խնդրեմ համեցեք բանկեր։ Պարոն վարչապետ, այսպիսի կենտրոնների ստեղծումը նաեւ շատ կարեւոր է հեռավար աշխատանքի հնարավորությունները դայնելու համար, քանի որ հիմա, ինչպես բոլորս գիտենք, հեռավար աշխատանքի մոդան զարգանում է եւ շատ ու շատ մարդիկ աշխատում են տնից, Հայաստանից աշխատում են, լորու մարզից աշխատում են Ամերիկայի համար, չգիտեմ, ճամբարակից աշխատում են Անգլիայի համար կամ Երևանի համար, եւ այսպիսի կենտրոնների ստեղծումը հնարավորություն է տալիս, որպեսզի մարդիկ նաեւ ունենան հեռավար աշխատանքի տեղեր, հա, թե որտեղից կարող են աշխատել հեռավար սկզբունքը, որովհետև շատ հաճախ տնից այնուամենայնիվ հարմար չի աշխատել վատ ինտերնետի կամ վատ միջավայրի պատճառով, եւ այս առումով ոնց որ այս կենտրոնների ես վերջերս ես էլ մի քանի օր հեռավար աշխատեցի, եւ երեխեքի կողքն է, թեժ չի էլի։ Այնպես որ ես պիսի կենտրոնում մանավանդ նորածինները շատ են, չէ՞ խանգարում։ Այնպես որ ես երկու ձեռքով կողմ եմ ես պիսի կենտրոնները ստեղծման։ Շնորհակալ եմ, այլ հարցեր, համեցեք պարոն ջան։ Շնորհակալություն, մեր կարծիքով ես որոշման երկրորդ կետը ավելորդը առաջարկում ենք քննարկել դրա հանելու նպատակարարության հարցը, որտեղ այսպես թե այնպես այդ պայմանագիրը կնքված է, եւ ենթադրվում է, որ դրա շրջանակում պիտի վճարումները կատարվի,
Եվ պետք է խնդրեմ, որպեսզի ուշադրություն դարձվի ուղղակի ակնկալվող արդյունքների եւ ոչ ֆինանսական ցուցանիշների նկարագրությանը, որտեղ դրանք տարբեր են եւ տրամաբանորեն պիտի հավանաբար տարբեր լինեն, բայց սա վերջում բյուջեի կատարման հաշվետվության տեսակետից անհրաժեշտ է լինելու հիմնավորել, թե ինչ նախանշված եղել եւ ինչա արձանագրվել արդյունքում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Ջանջուղազյան, դուք ինձ օգնեցիք, որպեսզի ես հիմա ավելի կարճ ձևակերպեմ այն, ինչ պիտի առաջարկեի, քանի որ պարոն վարչապետ, ինչպես նշվեց նախորդ տարվա դրամաշնորհենք մենք հիմա իրագործում, մենք հանդիպել ենք բոլոր կենտրոնների ղեկավարներին և այսպես ասած իրավիճակին համապատասխան քննարկումներ ենք ունեցել այդ ամենից հետո, վերանայվել են որոշակի ծրագրային և այլ պահեր, պիտի խնդրեմ, որ թույլ տաք որոշումը, եթե ընդունում ենք, հաստատում ենք նախագիծը, ապա թույլ տաք, որ որոշակի հետո խմբագրական որոշ ուղումներ հնարավոր են, ոչ սկզբունքային։ Իսկ այնուամենայնիվ աշխարհագրությունը, գիտեմ, որ կենտրոններից մեկը լինելու է Վանաձորում, մյուսները հիմա ասեմ, բյուրական մշակութային լաբորատորիա կենտրոնը մեկ, Գուրբան մշակութային կենտրոն, որտեղ ունեցի գտնվելու վայրը, ունեցի փողոց Քանաքեր Զեյթուն, բայց մի ռոպե, բայց մենք մարզերում ենք, չէ, մարզերում է, բայց որտեղ են իրենք գործունեությունը, հա, ստեղ գրանցված են, բայց Գյումրի, հասկացման վայրը Գյումրի, հաջորդը Հզորացրու, Հայ Միասնության Խաչ Բարեգործական Մշակութային ՀԿ, գործունեության հասկացման վայրը Էջմիածին, այնուհետև լոֆթը դե Վանաձորում է լինելու, ասվեց, ուրեմն Լյուպին երիտասարդական ՀԿ, վայրը Թալին, Արագածոտնի մարզ։ Ինձ թվում է մենք կարող ենք հիմա նաև այս քննարկումը առիթ օգտագործել և մեր հայրենակիցների ուշադրությունը հրավիրել նման հնարավորության վրա, կարծում եմ, որ մենք կարող ենք նաև շարունակել առաջարկներ ընդունել, հատկապես մարզային կենտրոններից, մարզ կենտրոններից, քաղաքներից այսպիսի նախագծեր իրականացնելու համար և այս պահին չպայմանավորվենք որևէ կամ չստանձնենք որևէ ֆինանսական պարտավորություն, բայց ամեն դեպքում բովանդակային առաջարկներ շարունակենք ընդունել և եթե լինեն հետաքրքիր ծրագրեր, կարծում եմ մենք կգտնենք ձև այդ ծրագրերի իրագործմանը աջակցելու։ Խոսքը կենտրոններ ձևավորելու մասին է, որոնց հիմա մենք ցավոք տենց մի տերմին չկա, որ այդ տերմինը օգտագործենք, դա ոչ, դա ինչ-որ հիբրիդային կառույց է, որտեղ գրադարան, սրճարան, ակումբ, քննարկումների սրա, այսինքն խառը մի միջավայր է և այդ առաջարկությունները մարզերում իրականացնելու համար, մարզային բնակավայրերում իրականացնելու համար, ես կառաջարկեի, որ մենք շարունակենք հայտարարություն տանք և բովանդակությունը ընդունենք, քննարկենք և ըստ բովանդակության նաև հետագա որոշումներ կայացնենք և աջակցենք այսպիսի կենտրոնների ձևավորմանը, որովհետև կարծում եմ դա ինքը զարգացման շատ կարևոր գործառույթ է իրականացնում։